Evramiutyan patviryakutyan ghekavar Despan Pyotr Svitavskin apsosum e martu iravunkneri pashtpani hrajarakani hamar. Na shat navirvats ankakh yev artharatsi mart e, ov gtnvum er ir chisht pashtonin. Despana hetevum e hayastanyan nerkhagakakan kyankin. Arachikayum chapazants karevorum e nor entrakan orensgirkhi mshakume. Orensgirkhe, vorë kartatsoli miyazgayin kaghusneri masnavarapes YHK-i arachark'ere, shat karevor e. Panon Svitavskin tev sahmanadrakan hanrakvei khaghtumneris teghyak e, sakayn 2017 թվականին կայանալիք խորհրդարանական ընտրությունների թափանցիկ անցկացման հույս դեռևս ունի։ Մենք մեր հավատը չենք կորցնում եւ գտնում ենք, որ վստահությունը ընտրական գործընթացների հանդեպ Հայաստանի լավ ապագայի նախապայմանն է։ Դեսպանը նաեւ կոչ է անում իշխանություններին անազատության մեջ գտնվող ակտիվիստներ Հայկ Գյուրեղյանի եւ Գևորգ Սաֆարյանի բանտային պայմանները համապատասխանեցնել միջազգային չափանիշներին։ Հույսով ենք նաեւ, որ արդար դատավարություն կլինի եւ եթե պատիժ լինի, դա համաչափ կլինի իրենց արարքին։ Եթե պատիժը համաչափ չլինի, ապա դա լավ ազդակ չի լինի Հայաստանի դատաիրավական համակարգի համար։ Հունվարի 21-ին Եվրախորհրդարանում փաստաթուղթ ընդունվեց, որտեղ շեշտվում է, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի հովանու ներքո ընթացող գործընթացը միջազգայնորեն ճանաչված միակ ձևաչափն է։ Միակ բանը, որ կարող եմ ասել, այն է, որ Եվրամիությունը լիովին օժանդակում է ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների աշխատանքին։ Դեսպանը լրագրողների հարցերին պատասխանեց IDS ներառական որոշումներ հավասար եւ հաշվետու հասարակության համար Եռամիա ծրագրի փակման արարողությունից հետո Եվրամիությունն է ֆինանսավորել Բրիտանական խորհրդի այս ծրագիրը, որի նպատակն էր տեղական ինքնակառավարման մակարդակում որոշումներ ընդունելիս ներգրավել նաև հաշվանդամություն ունեցող մարդկանց տեսակետները և ներդնել ներառական որոշումների ընդունման հայեցակարգը։